Գազմագեր բութիան պիպանանի հայ ոսկերիչներու միության դեղագան մարնին 5-7-11 օգոստոսի երեգոյան լրուայալ բանտոգի մեջ տեղ ունեցավ բաշտոնական ընտրիկ, իբադիվ հայ ոսկերիչներու միության գետրունական վարչության նախակա Կակիկ Գևորգյանի։ Ընտրիկին ներգային լիպանանի մեջ Հայաստանի Հանրապետության թեսպան Աշոտ Քոչարյան, լիպանահայ ոսկերիչներ և ոսկերչադուներու սեփականադերեր։ Դեղագան մասաժուը իր նախաձեռնությամբ է որ այս գործը կդարվի գոր և ուզեցինք հրավիրել հայ ոսկերչությունու միության ընդհանուր ուրեմն գետրոնական վարչության նախակա Գագիկ Գևորգյան, որ այս անգամ ռուսիային է, ուրեմն առիթը որ հրավիրեցին իրեն այն էր, որ մեկ ամիս վերջ Հայաստանի մեջ առաջին անգամ լալով ոսկերչական ցուցահանդեսը պիտի գազմագերպենք և այդ գազմագերպության բացատրությունը դալու և իրեն ընդրության արդիվ ուրեմն Փարի Կալուս մախտելու համար հրավիրեցինք որ անվեման Լիբանան այցելը, որտեղ Լիբանանի մեջ մասնաճյուղը AJA-ի, մենք AJA-ի գսենք, ամենը երանդուն և ամենմեծ մասնաճյուղերեն մեկն է։ Լիբանանի և Հայաստանի քայլերքներու ընդդրութեն են ետք հայ ոսկերիչներու միության գետրոնական վարչության անդամ լիբանահայ գործարար Նազարեթ Սաբունջյան Փարի Կալուստի խոսքը արդասանեց ողջունելով միության համաշխարհային մարմնի նորանշանակ նախակահ Գագիկ Գևորգյանը, ինչպես նաև դարբեր երկիրների ժամանած գետրոնական վարչության մյուս անդամները։ Ապա հայ ոսկերիչներու միության նախակահ Գագիկ Գևորգյան խոսք առնելով իր քոհունակությունը հայտնեց լիբանան գտնվելուն համար, որ կհամարվի վարպետ հայ ոսկերիչներու օրան։ Այս առիթով Գագիկ Գևորգյան ներկայացուց AJA-ի կամ Armenian Jewelers Association-ի կորզնեության մասին դեղեկություններ։ Հայ ոսկերիչների միությունը, համաշխարհային միությունը ստեղծվել է 14 տարի առաջ և մեծ վերելք է ապրել այս տարիների ընթացքում։ Այս տարվանից ինձ մեծ վստահություն է ձեռնվել և ես դարձել եմ նախագահ և մեծ ծրագրեր ունեմ այդ առիթով։ Կարծում եմ, որ Բեյրութում գտնվող իմ ժամանակաշրջանում պետք է կարողանամ ծանոթացնել իմ ծրագրի հետ, համախմբեմ ավելին եւս համախմբեմ մեր հայ ոսկերիչներին եւ ամենակարևորը ցույց տամ, թե ինչ մեծ ապագա է սպասվում հայ ոսկերիչներին, երբ է կապը հայրենիքի հետ, մեր Հայաստանի հետ լինի ամուր։ Գագիկ Գևորգյան նշեց, որ գազմագերբության նպատակն է գարելի բոլոր միջոցներով օգտակար դառնալ հայրենիքին, զարգացնելով Հայաստանի ոսկերչական ոլորտը։ Ան նաև նշեց, որ միության գլխավոր ծրագիրները մեկը գրթական է, որուն հիմամբ միությունը նպատակ ունի աշխարհի տարածքին գործող ամենադաղանդավոր 5 հայ երդասարտ ոսկերիչները ուղարկել Իտալիա և անոնց ուսման ծախսերը հոգալով անոնց մասնակիտական գրթություն ապահովել Միլանոյի արվեստի ակադեմիո մեջ։ Ապա Գագիկ Գևորգյան ներկայացուց մարամասությունները Սփյուռքի նախարարության աջակցությամբ Երևանի մեջ տեղի ունենալիք հայ ոսկերիչներու համաշխարհային միության առաջին համաշխարհային ցուցահանդեսի մասին, որ նվիրված է Հայաստանի վերանգախացման 20-ամյակին։ Ցուցահանդեսը պետք է լինի սեպտեմբերի 21-ին, սեպտեմբերի 21-ը պատահական չէ, որ մենք ընտրել ենք, այդ օրը մեր Հայաստանի անկախության 20-ամյակն է և մենք ուզում ենք հայ ոսկերիչների անունից մեծ նվեր անենք մեր հայրենիքին։ Իհարկե սա ոչ բիզնես ցուցահանդես է, բայց այնուամենայնիվ, եթե վաճառքներ լինեն, վաճառքի որոշակի մասը պետք է բարեսոսիալական նպատակներով ուղարկենք հատուկ ֆոնդին, որը ղեկավարվում է Հայաստանի առաջին տիկնոջ կողմից, և կարծում եմ, որ մեր փոքրիկ լուման կներդնենք մեր ազգի համար։ Արդարև Երևան շոյի վաճարկի հասույթը պիտի դրամատրվին նվիր իր գյանք պարեսիրական հիմնադրամին, իսկ իրենց կարգին լիբանահայ ոսկերիչները գազմագերբական քանի հարցեր ու լուսաբանություններ խնդրեցին Գագիկ Գևորգյանեն, որ բացատրություններ տվավ ներկաներում։ Նշենք, որ հայ ոսկերիչներու համաշխարհային միությունը ծրիորեն պիտի դրամատրի ցուցահանդեսի դաղավարները բոլոր մասնակից անհատ ոսկերիչներուն կամ ոսկերչատուներուն, որոնք Երևան պիտի ժամանեն Միացյալ Նահանգներեն, Կանադայեն, Շվեյցարիայեն, Ռուսիայեն, Ֆրանսայեն, Իտալիայեն, Թայլանդեն, Սուրյայեն և Լիբանանեն։ Լիբանահայ ոսկերիչները համախմբող այս երեգոն շարունակվեցավ լիբանահայ երաժիշտ Սետո Բաղդասարյանի և երդասարտ երգչուհի Իվոն Այվազյանի ստեղծած հայկական ջոխ մթնոլորտով։